Դպրոցները կառուցում, թե փակում են։ Հայաստանում մինչև 2026 թվականի ավարտը ըստ կրթության նախարարի նախատեսվում է 308 դպրոց կառուցել ու նորոգել։ 308-ից 139 կլինի կառուցված, 169 կապիտալ վերանորոգված։ Սահմանված ժամկետները, սակայն, իրատեսական չեն համարում ոլորտի փորձագետները։ Ասում են, հանրապետության մի շարք դպրոցներում դեռ նույնիսկ նախագծի մրցույթները հայտարարված չեն, ուր մնաց թե եկող տարվա վերջին հիմնանորոգված դպրոց ունենան։ Այդպիսի մի դպրոց Գեղարքունիքի լիճքի հիմնական դպրոցն է։ Այստեղ էլ սայլը տեղից չի շարժվում։ Փորձագետը կասկած չունի, որ դարձյալ ձախողելու են։ Նախարարությունը սկա տեղեկատվություն, որ միջև տարվա վերջ, այսինքն 2025 թվականի ավարտը նոր կհայտարարվեն մրցույթներ։ Այդ դպրոցների մեծ մասը հələ նախագծանախաշվային հանձնաժողովների ձեռքբերման փուլում են գտնվում։ Այսինքն այդ իրենց թիրախին իրանք չեն հասնելու հաստատ։ Նախարարի ներկայացրած թվերում, սակայն, բացակայում են փակվող կամ փակված դպրոցների մասին տեղեկությունները։ Կառավարության որոշմամբ մինչև 2026 թվականը 100-ից պակաս աշակերտ ունեցող 230-ից ավելի դպրոցներ կմիավորվեն։ Վառ օրինակն է վերջերս փակված Վայոց ձորի Կարմրաշենի միջնակարգ դպրոցը։ Ցանկն ի դեպ ձեր էկրաններին է։ Կրթության փորձագետի դիտարկմամբ նախարարության քաղաքականությունը կառավարչական բազում սխալներով է։ Դեռ նորը չկառուցած քանդում են հին դպրոցն ու երեխաներին տեղափոխում տարատեսակ հաստատություններ։ Պետք է ճիշտ պլանավորեն, որ երեխան մաքսիմալ քիչ դուրի երեխաների կրթության իրավունքը։ Տեղեր կան, որ դպրոցների շենքերը քանդել են նոր դպրոց կառուցելու նպատակով։ Շինարարությունը ժամկետներից շեղում է տվել ու ստացվում է, որ երեխաները պետք է տարբեր շինություններում իրենց կրթությունը իրականացնեն կամ գնան հարևան դպրոցներ երկրորդ հերթով։ Իսկ ինչքան ձգձգում է շինարարությունը, այնքան այդ երեխաների կրթության իրավունքը տուժում է։ Թեև նոր դպրոցների կառուցումն ու հների վերանորոգումը կարևոր ներդրում են կրթության զարգացման գործում, միևնույն ժամանակ, սակայն, մարզերի բնակիչները պարբերաբար բարձրաձայնում են իրենց մտահոգությունները փակվող կամ միավորվող դպրոցների վերաբերյալ, ինչի արդյունքում գյուղական բնակավայրերը մեկընդմիշտ դատարկվում են։ Սա կարող է նաև բերել նրան, որ այն մարդիկ, որոնք դեռ այսօր այդ գյուղերում ապրում են, կարող են ընդհանրապես դուրս գան, գնան այն գյուղը, որտեղ դպրոցն է գործում։ Ստացվում է, մի կողմից պետությունը հայտարարում է դպրոցաշինության ծրագրերի մասին, մյուս կողմից բնակչության կրճատումն ու միգրացիան բերում են մի իրավիճակի, երբ մի շարք դպրոցներում պարզապես չկան բավարար թվով աշակերտներ, որպեսզի դպրոցը շարունակի գործել։ Կառավարության որոշումների պտուղները ըստ մասնագետների դեռ հետո ենք քաղելու։ Սվետլանա Ավդիշյան, ժամը լրատվական։